So, jetzt. Arsch ist nicht gekeilt. Arsch. Was wir machen, ist die Tranechnen. Scharkum Gangnumen ist Hasaki. Juratsnum Senki hat Aschatanke, Beitz Chenkerakum, Defilei im Patrastum. Scharahara Parakum Amenoria Parapunk Nechnen, Vorkarogen Minchev, Wetz Jamtevel. Պատվոպահակային վաշտը երկրի այցեքարտերից է, այսպես է բնութագրում ստորաբաժանումը զորամասի հրամանատարը։ Մեր երկրում այս վաշտը ստեղծվել է 1993-ին և արդեն 3 տասնամյակ է ներկայացնում է Հայաստանը, դիմավորում ու ճանապարում օտարերկրյա բարձրաստիճան հյուրերին, նաև մասնակցում հուշարձանների բացման ու զինվորականների հուղարկավորության արարողություններին։ Շուտով զորակոչ է, նշանակում է վաշտի հնաբնակները կզորացրվեն, իրենց տեղը կզիջեն նորեկներին։ Պատվոպահակային վաշտում հայտնվելու համար, սակայն, չափանիշներ են անհրաժեշտ։ Հասակը 1.80-ից 1.90 գեղեցիկ արտաքինով, դեմքին առանց խալերի, դաջվածք պետքա չլինի երևացող մասերում, 6 մետրից լսողության շշուկային լսողություն և ամենակարևորը ֆիզիկապես առողջ և կամքի ուժ ունենալու չապանիշներն են, որով մենք ընտրություն ենք կատարում պատվոպակային վաշտը։ Վաշտում հայտնվելու ցանկության դեպքում էլ հստակ գործընթաց կա։ Եթե չափանիշներին համապատասխանում եք, պետք է դիմում ներկայացնեք տարածքային զինկոմիսարիատներ, իսկ վերջնական ընտրությունը կկատարի հանձնաժողովը։ Ինչպես զինվորական կարգն է, աննշան շեղումը չափանիշներից անթույլատրելի է։ Պատվոպահակային վաշտի հիմնական ուղեկիցը զինվորական նվագախումբն է։ Այս երկու ստորաբաժանումները հաճախ են միասին պարապում և ելույթներ ունենում։ Նվագախմբի տղաների համար կրկնակի բարդ է, զինվորական պատրաստվածությունը գումարվում է նաև երաժշտությունը։ 92-ից կազմավորված նվագախումբը ևս մասնակցում է բարձրաստիճան հյուրերի դիմավորման արարողություններին, պետական տարբեր միջոցառումների, հաճախ ներկայացնում է Հայաստանի զինված ուժերը միջազգային տարբեր փառատոններում։ Զինվորական նվագախմբերում հայտնվելու համար պետք է բավականին լավ տիրապետել հողային որևէ գործիքի։ Անհրաժեշտ բոլոր չափանիշները ներկայացված են պաշտպանության նախարարի 8N որոշման մեջ։ 5-րդ հավելվածում արդեն անդրադառնում է հողային նվագարաններ տիրապետող երաժիշտներին։ Առաջերտին կուզեի, որ բոլորը ծանոթանան այդ հրամանին, որովհետև այնտեղ գրված են բոլոր պահանջները, ինչ է պահանջվում, ինչ պետք է տիրապետեն, ոնց պետք է հանդես գան, ընդհուպ միջև վիճակահանություն։ Իրենց վայենկամատները ներկայացնում են լսումների օրերին, այդ լսումների օրերը լինում են պարզված, տեղեկացված, և այդ ովքեր որ ներգրավում են և ներկայանում են, անցնում են լսումներ, դիտումներ, որի գնահատականների հիման վրա կազմվում է վերջնական ակտը, հաստատվում է գլխավոր շտաբի պետի հաստատմամբ, և ներկայացվում են արդեն վիճակահանության։ Գնդապետ Պողոսյանի խոսքով դիմողները միշտ ավելի շատ են լինում, քան սահմանված տեղերն են, հորդորում է լավ պատրաստվել։ Երբեմն 1 հաստիկի համար 4-ից 5 հոգի է պայքարում, այս դեպքում վիճակահանությունն է օգնության գալիս, որին կարող են մասնակցել նաև զինակոչիկների ծնողները։ Գլխավոր զինվորական դիրիժորը վստահեցնում է, թափանցիկությունն ապահովված է։ 25, 26, 27, 1, 2. Լսարանում ապագա սանհրահանգիչներն են, զինվորական երթումը տվել ու գործուղվել են ռազմաբժշկական ուսումնական կենտրոն։ Այստեղ 8 շաբաթ սովորում են առաջին բուժօգնություն, քանի որ մարտի դաշտում սանհրահանգիչներն ու բուժակներն են առաջինը հասնում վիրավորներին, ցուցաբերում օգնություն, դուրս բերում մարտի դաշտից։ Միաժամանակ ուսումնական կենտրոնում պատրաստում և վերապատրաստում են պայմանագրային բուժակների։ Դասացանկը բավականին մեծ է, արհեստական շնչառություն, երակային սրսկումներ, վիրակապում, շնչուղիների բացում, ամեն ինչ զինվորի կյանքը փրկելու համար։ Իսկ թե ովքեր կհայտնվեն ուսումնական կենտրոնում, ապա սանհրահանգչի պաշտոն կստանան, որոշում է զորամասի ղեկավարությունը ըստ պահանջարկի։ Բուժծառայության պետը զորամասի ընտրությունը կատարում է և ներկայացնում զորամասի հրամանատարությանը, որից հետո բոլորը ռազմաբժշկական ուսումնական կենտրոնում համապատասխան քննություն են հանձնում, եւս 1 անգամ ընտրություն կատարվում է արդեն ռազմաբժշկական ուսումնական կենտրոնում, այն զինծառայողները, որոնք բոլոր փուլերը անցնում են, ընդգրկվում են դասընթացներին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների տիրույթն իր զորքն ունի, թե ինչ են անում ժամկետային զինվորները տեղեկատվական աշխարհում, դասվում է գաղտնի տեղեկությունների շարքին։ Արդի տեխնոլոգիաների մշակման խմբում հայտնվելու համար 2013-ից ամեն զորակոչին մրցույթ է հայտարարվում 3 մասնագիտություններով՝ ծրագրավորում, կիբերանվտանգություն և ցանցային ադմինիստրացիա։ Պաշտպանության նախարարությունն այսպես փորձում է ծառայության ընթացքում զորակոչիկների կարողությունները օգտագործել առավելագույն արդյունավետ տարբերակով։ Մրցույթն անցկացվում է 2 փուլով, 30 հարցից բաղկացած թեստ
և բանավոր քննություն։ Առաջին փուլի անցողի քշեմը 23 ճիշտ պատասխանն է։ Զորակոչիկը պարտավոր է դիմել տարածքային զինկոմիսարիատ, ստանալով համապատասխան տեղակարգ մրցույթին մասնակցելու համար։ Տեղեկանքի մեջ նշված կլինի պիտանելությունը զինվորական ծառայության բոլոր տեսակի սահմանափակումները։ Առանց տեղեկանքի ուղղակի թույլ չեն տա մասնակցել քննության։ Մրցույթը իրականացվում է շատ թափանցիկ կարգով, ծնողները նույնպես կարող են մասնակցել մրցույթին, ներկա լինել ավելի ճիշտ մրցույթին, նույնիսկ կարող են իրենց բերել համապատասխան մասնագետի։ Թվարկված բոլոր ստորաբաժանումներում հաստիկները սահմանափակ են, իսկ ծառայել այդտեղ կկարողանան 2021-ի ձմեռային զորակոչիկները։ Հոկտեմբերից բոլոր շահագրգիռ գերատեսչությունները նախապատրաստվում են զորակոչին, իսկ համալրման գործընթացը կսկսվի դեկտեմբերի 20-ից։ Դեռևս հոկտեմբերից մենք սկսենք նախապատրաստական աշխատանքները, այսինքն բոլոր զինակոչիկները անցել են պոլիկլինիկական հետազոտություններ, Պոլիկլինիկական հետազոտություններն ավարտելուց հետո ներկայանում են զինվորական կոմիսարիատ։ Այս ամենին հաջորդում է ևս 2 բժշկական հետազոտություն զինկոմիսարիատներում, ապա կենտրոնական բժշկական հանձնաժողովում, վերջնականը։ Իդեպ ծնողները կարող են բողոքարկել բժշկական զննության արդյունքները բողոքարկման հանձնաժողովում։ Հանրապետության զինվորական կոմիսարը հիշեցնում ու հորդորում է չխառնել նախքան հավաքակայան մեկնել նարվող 6 պատվաստումները COVID-19-ի պատվաստման հետ։ Կորոնապատվաստումը ըստ ցանկության է, իսկ զինակոչիկները պարտադիր թեստավորվում են կենտրոնական հավաքակայանում զորակոչվելու օրը։ Մինչև այս պահը մենք նախատեսված մեր միջոցառումները գերազանց կատարել ենք եւ զորակոչին 21 թվականի պատրաստ ենք հավուր պատշաճի իրականացնելու։ Այս պայմանությամբ ոչ մի խնդիր պրոբլեմ չունենք։ Հավաքակայանը պատրաստ է նաեւ հավաքականում մեր հանձնաժողովները պաշտպանության նախարարը արդեն ստեղծված են, քննարկումներ կատարել ենք, հնդրարույց հարցեր ունելու դեպքում շատ արագ օպերատիվ լուծում կտանք եւ կսկսենք զորակոչը իրականացնել։ Հանրապետության զինվորական կոմիսարը հիշեցնում է նաև վիճակահանության կարգը։ Նախորդ 2 զորակոչերի նման այս անգամ ևս ծնողները չեն կարողանա մուտք գործել կենտրոնական հավաքակայան և մասնակցել վիճակահանությանը։ Փոխարենը նրանք կարող են գնալ իրենց տարածքային զինկոմիսարիատներ, որտեղ ուղիղ հեռարձակմամբ կցուցադրվի վիճակահանությունը։ Սրահում գտնվող զինվորականներն էլ կպատասխանեն ծնողներին հուզող հարցերին։ Դեկտեմբերի 20-ին մեկնարկող զորակոչը կտևի մոտ 1.5 ամիս, մինչև 2022-ի հունվարի 31-ը ներառյալ։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Հովանես Քյոսյան և Արնակ Չիչյան, Գիրակ Նորյալ ուրեր։